Արագիսներ, թվականը շարունակում է աշխատանքը Շիրակի անդրային հերուստաընկերության եթերում, տաղավարում է Լուսինե Մովսիսյանը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ՀԱՊԿ նոր գլխավոր քարտուղարի նշանակման ժամկետները հստակեցված չեն, փաստաթուղթը պետք է ստորագրվի կառույցի անդամ բոլոր երկրների կողմից։ Այս մասին ռուսական ՌԻԱ Նովոստի գործակալությանն ասել է ՀԱՊԿ քարտուղարության մամուլի խոսնակ Վլադիմիր Զայնետդինովը։ Այս որոշումը պետք է ստորագրվի ՀԱՊԿ անդամ 6 պետությունների ղեկավարների կողմից։ Գլխավոր քարտուղարը նշանակվում է կոնսենսուսով 6 ղեկավարների կողմից, շեշտել է Զայնետդինովը։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն ստորագրել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնում Ստանիսլավ Զասի նշանակման մասին հավաքական անվտանգության խորհրդի որոշման նախագիծը։ Շարունակելով թեման, Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատարի և ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնում Բելարուսի թեկնածու Ստանիսլավ Զասի միջև հանդիպում չի նախատեսվում։ Այս մասին Արմենպրեսի հետ զրույցում նշել է վարչապետի մամուլի քարտուղար Արման Եղոյանը։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպում չի նախատեսվում, եթե մինչև հիմա հանդիպում տեղի չի ունեցել, ապա նման հանդիպման անհրաժեշտություն չի եղել, ասել է նա։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել անվտանգության խորհրդի հերթական նիստը, որի ընթացքում քննարկվել են երկրի անվտանգության ոլորտին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Պետք է որոշակի եզրակացություններ անենք անվտանգային միջավայրում տեղի ունեցող զարգացումների շուրջ, ինչպես նաև որոշում ներկայացնենք մեր անվտանգային հետագա զարգացումների, ռազմավարությունների, մարտավարությունների վերաբերյալ, ըստ վարչապետի պաշտոնական կայքեջի նշել է Փաշինյանը։ Վարչապետի պաշտոնակատարն ընդգծել է, որ պետք է այդ որոշումներն իրագործելու կոնկրետ ճանապարհային քարտեզ մշակել և ուղղնշել գործողությունների հստակ ծրագիր։ Սկսում ենք անվտանգության խորհրդի մեր հերթական նիստը։ Այսօր մենք անվտանգության ոլորտին վերաբերող հարցերի լայն շրջանակ ենք քննարկելու և պետք է նաև որոշակի եզրակացություններ անենք անվտանգային միջավայրում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ, ինչպես նաև որոշումներ կայացնենք մեր անվտանգային հետագա զարգացումների վերաբերյալ, մեր ռազմավարությունների և մարտավարությունների վերաբերյալ, և այդ որոշումները պետք է նաև իրագործելու կոնկրետ ճանապարհային քարտեզ մշակենք և գործողությունների հստակ ծրագիր ուղենշենք։ Վերահսկողական ծառայությունն ավելի մեծ թափով շարունակելու է համակարգը մաքրել նախկին արատավոր երևույթներից։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է ծառայության պետ Դավիթ Սանասարյանն, արձագանքելով վերջին օրերին հաճախ տրվող հարցին՝ գնալու է ազգային ժողով, թե ոչ։ Ասեմ, որ մեր ծառայությունն ավելի մեծ թափով շարունակում է ու շարունակելու է համակարգը մաքրել նախկին արատավոր երևույթներից, կանխել կոռուպցիոն դրսևորումներն ու պայքարել հանուն օրինականության։ Հուսով եմ, այլ այս հարցերը չեն հնչի։ Սիրում եմ բոլորին։ Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը և Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը համատեղ շնորհավորական նամակ են հղել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին։ Դուք Հայաստանի քաղաքացիներից ստացել եք բարեփոխումներ կատարելու ուժեղ մանդատ։ Եվրոպական միությունը պատրաստ է աջակցել ձեզ բարեփոխումների օրակարգի իրականացման գործում։ Եվրամիություն Հայաստան համապարփակ և ընդլայնված համաձայնագիրը, որը պայմանականորեն կիրառվում է 2018 թվականի հուլիսի 1-ից, ամուր շրջանակ է ապահովում մեր համագործակցության համար և հավակնոտ ծրագիր բարեփոխումների համար։ Ի բարօրություն Հայաստանի բոլոր քաղաքացիների, ակնկալում ենք համատեղ աշխատել համաձայնագրի իրականացման ուղղությամբ։ Լիահույս ենք նաև, որ նոր թափով կշարունակեք ջանքերը տարածաշրջանում խաղաղության և անվտանգության հաստատ մանուղությամբ։ Մաղթում ենք ձեզ հաջողություն Հայաստանն առաջնորդելու գործում։ Թուրքիայի քրդական ժողովուրդների դեմոկրատական կուսակցության հայ պատգամավոր Կարո Փայլյանը խորհրդարանում անդրադարձել է Հայաստանում անցկացված ընտրություններին և շնորհավորել Նիկոլ Փաշինյանին և ընկերներին։ Կարո Փայլյանը նշել է, որ նախորդ շաբաթ Հայաստանում տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններում հաղթել են ապրիլին Թավշյա հեղափոխությամբ վարչապետ դարձած Նիկոլ Փաշինյանը և ընկերները, 70% քվեր ստանալով և մեծ հաջողություն գրանցելով։ Թուրքիայի ազգային ժողովի շնորհավորում եմ ժողովրդավարական ընտրություն անցկացրած Նիկոլ Փաշինյանին և հայ ժողովրդին։ Ընտրություններից անմիջապես հետո պարոն Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստ են Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել։ Հուսով եմ, որ Թուրքիան էլ պատրաստ են պատասխանն է տվել այստեղից Թուրքիայի խորհրդարանի նախագահին և երկրի նախագահին։ Կոչ եմ անում կարուցողական պատասխան տալ Հայաստանի վարչապետին։ Հավատում եմ, որ Հայաստանի հետ չլուծված խնդիրներ չունենք։ Հաջողություն Նիկոլ Փաշինյան և ընկերներուն։
Կրակոցներն հնչել Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում, հրազենային վնասվածքների հետևանքով զոհվել է մեկ մարդ, մեկ տուժած տեղափոխվել է հիվանդանոց, այս մասին հաղորդում է Ինտերֆաքսը հղումանելով ավստրիական ոստիկանությանը։ Մոտավորապես 13:30-ին Վիեննայի կենտրոնական թաղամասում երկու մարդ է հայտնաբերվել հրազենային վնասվածքով, ասվում է ոստիկանության հայտարարության մեջ։ Ինչպես հաղորդվում է, դեպքի վայրում աշխատում են իրավապահ մարմինները, միջադեպի այլ մանրամասներ դեռևս հայտնի չեն։ Միջազգային այլ նորություններ մեկ տեսաշարով կներկայացնի Հասմիկ Դերմոյանը. ԱՄՆ-ում թեթև շարժիչով ինքնաթիռը ընկել է ֆուտբոլի դաշտի մեջ, միջադեպը տեղի ունեցել Ջորջիա նահանգի Ատլանտայի այգում։ Ինքնաթիռի կործանման հետևանքով մահացել է 4 մարդ, որոնք գտնվել են ներսում։ Հայտնի է, որ օթանավը Ատլանտայից ուղևորվում էր Մեմֆիս։ Ինքնաթիռի անկումից հետո դեպքի վայր ժամանած փրկարները տեղում գտել են միայն բեկորներ։ Միջադեպի հանգամանքները պարզվում են։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը Պենտագոնին հանձնարարել է սկսել Աֆղանստանից մոտ 7000 ամերիկյան զինծառայողի դուրսբերման գործընթաց։ Ներկայում Աֆղանստանում մոտ 14000 ամերիկացի զինծառայող կա, և խոսքը նրանցից ուղիղ կեսի դուրսբերման մասին է, որը կտևի մի քանի ամիս։ Թրամփը այդ որոշումը կայացրել է դեռևս դեկտեմբերի 18-ին, և Աֆղանստանում ծառայող զինվորների դուրսբերման գործընթացը կսկսվի մի քանի շաբաթից։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 19-ին Դոնալդ Թրամփը հայտարարել էր Սիրիայից ԱՄՆ-ի զինված ուժերի դուրսբերման որոշման մասին։ Նա պարզաբանել է, որ հաղթել են Սիրիայում գործ Իսլամական պետություն խմբավորմանը, իսկ դա միակ պատճառն էր, ինչի համար ամերիկյան զինուժը այդքան ժամանակ գտնվում էր Սիրիայում։ Իսկ ահա Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ամենամյա մամուլի ասուլիսի ժամանակ անդրադառնալով Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի Սիրիայից ամերիկյան ուժերի դուրսբերման մասին որոշմանը շեշտել է, որ ամերիկյան զորքի ներկայությունը Սիրիայում օրինական չէ, քանի որ դրա վերաբերյալ չկա ոչ ՄԱԿ-ի համապատասխան որոշում, ոչ էլ Սիրիայի գործող իշխանությունների հրավերը կամ համաձայնությունը։ Եթե նրանք որոշել են դուրսբերել զորքը, դա ճիշտ որոշում է, ասել է Պուտինը։ Նաև ընդգծել է, որ գոհ է ահաբեկչության դեմ ամերիկացի գործընկերների հետ համատեղ պայքարի արդյունքներից և այդ հարցում նրանց հետ համագործակցությունից։ Ֆրանսիայի ազգային ժողովը առաջին ընթերցմամբ ընդունել է երկրի նախագահ Էմանուել Մակրոնի կողմից առաջարկված փոփոխությունների փաթեթը, որը իր մեջ ներառում է դեղին անթև բաճկոնների զանգվածային բողոքի ակցիաներից հետո Մակրոնի խոստացած սոցիալական և տնտեսական բարեփոխումները։ Իշխանությունների նախաձեռնած արտակարգ միջոցներին կողմը քվեարկել 153 պատգամավոր, դեմը եղել 9, խորհրդարանի 58 անդամ նախընտրել է ձեռն բախմնալ։ Այժմ փաստաթուղթը պետք է փոխանցվի Ֆրանսիայի Սենատ։ Հիշեցնենք, որ դեղին անթև բաճկոնների բողոքի լայնամասշտաբ ակցիաները սկսվել են նոյեմբերի 17-ին։ Իրավապանների հետ զանգվածային բախումներից, արցունքաբեր գազի կիրառումից, հարյուրավոր մարդկանց ձերբակալումից և վանդալիզմի համատարած դրսևորումից հետո նախագահ Էմանուել Մակրոնը համաձայնել էր զիջման գնալ և հետաձգել բենզինի հունվարի 1-ից ծրագրված թանկացումը։ Նշենք, որ Ֆրանսիայում դեղին բաճկոնների շարժման բողոքի ակցիաների մեկնարկից առ այսօր վիրավորվել է առնվազն 2891 մարդ, որից 1098-ը ոստիկաններ են։ Դեղին բաճկոնների իրականացրած բողոքի ակցիաների ընթացքում Ֆրանսիայում զոհվել է 9 մարդ, նրանց մեծ մասը մահացել է ավտովթարի հետևանքով, երբ ցուցարները փակել են մայրուղիների և աչմերուկների երթևեկությունը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հարցազրույց է տվել Երազիր ինցեթ նախագծի մասնակիցներից 17-ամյա Ռեգինա Պարպիևային, որը հիվանդության պատճառով կորցրել է տեսողությունը և երազում էր հարցազրույց ունենալ երկրի ղեկավարի հետ։ Հարցազրույցի ժամանակ Ռեգինան մի շարք հետաքրքիր հարցեր է հղել նախագահին, հետաքրքրվելով նրա մանկության երազանքների, երաժշտական նախասիրությունների և ամանորյա ցանկալի նվերի մասին։ Լավագույն նվերը կլինի այն, որ մենք ոչ թե սպասենք հեքիաթի, այլ հիմք ունենանք հավատալու, որ մենք կարող ենք անել հաջորդ քայլերը, նշել է Պուտինը։ 17-ամյա աղջիկը հետաքրքրվել է, թե արդյոք Ռուսաստանի Դաշնության ղեկավարը միշտ է երազել նախագահ դառնալ, ինչին Պուտինը պատասխանել է. «Ես երբեք չեմ երազել դառնալ նախագահ և երբեք նման մտադրություն չեմ ունեցել»։ Այդ ամենը ստացվեց ընթացիկ հանգամանքների բերումով և սկսվեց Ռուսաստանի առաջին նախագահի առաջարկից, իսկ հետո ընտրությունների արդյունքում։ Այնպես որ ես երբեք չեմ պատրաստվել, չեմ ծրագրել և երբեք այդ մասին չեմ մտածել», ասել է Պուտինը, խոստովանելով, որ տարբեր ժամանակներում երազել է դառնալ օդաչու, զինվորական, իսկ ավելի հասուն տարիքում հետախույզ։ «Իսկ կարելի է ձեզ դիպչել», ասել է Ռեգինան, խնդրելով շոշափել Պուտինի դեմքը հասկանալու համար նրա արտաքինը։ «Նախագահը իհարկե չի մերժել աղջկան։ Դուք շատ գեղեցիկ եք և շատ լավը», ասել է Ռեգինան հրաժեշտի ժամանակ։ Հասմիկ Դրմոյան, Օրակից։ Տեղի թեմաներից ամեն տարի մայիսյանի մանկապարտեզում նոյեմբերից մինչև ապրիլ ժամանակահատվածում աշխատանքները դադարեցվում էին ցուրտ պայմաններից ելնելով։ Արիս բարեգործական հիմնադրամն այս խնդիրը կարգավորել է տեղադրելով արևային մարտկոցներ։ Մանրամասնում է Մարիամ Խալաթյանը։
Մոտ 12 կիլովատ հզորության ֆոտովոլտային համակարգ է տեղադրվել Մայիսյանի մանկապարտեզի բակում, որը թույլ կտա արևային էներգիայի միջոցով ջերուցում ապահովել ու մանկապարտեզն այսու հետ ձմռան ամիսներին պարապուշտի չի մատնվի։ Մանկապարտեզը գործում է 96-97 թվականից և մշտապես ձմեռվա ամիսներին փակ է եղել, չի գործել հունվար, փետրվար, նաև մարտ ամիսը, իսկ այս տարվանից արդեն գործելու է մանկապարտեզը և երեխաները հաջողվում են։ Արևային համակարգը Մայիսյանում տեղադրվել է Արիս գործական հիմնադրամի միջոցներով, Մարմաշեն խորշորացված համայնքի ղեկավարն է ներկայացրել մանկապարտեզի վիճակը։ Վերջնական որոշումը կայացվել է, երբ հիմնադրամի ներկայացուցիչներն այցելել են մանկապարտեզը։ Ծանոթանալուց հետո ես ներկայացրեցի, նաև այցելել ենք մանկապարտեզ, տեսել ենք ինչ խնդիրներ կան, միանշանակ նույն պահին տեսնելով երեխաների վիճակը ու շարունակությունը, որ հունվար, փետրվար ամիսներին չեն մասնակցելու մանկապարտեզի այցելման առաջարկություն եղավ արևային համակարգի ջերուցում տեղադրել։ Այցելեցինք մանկապարտեզ, ես տեսա, թե ինչպես են երեխաները մրսում, այսպես և անմիջապես որոշում կայացրեցինք խորհրդով, որ պետք է անպայման արևային համակարգի ջերուցումը ապահովենք։ Գյուղի միակ մանկապարտեզում 25 սան է հաճախում երեխաները համակարգի տեղադրման աշխատանքների ժամանակ, արդեն իսկ զգացել են, որ իրենց անակնկալ է սպասվում։ Եվ քաչ գիտակցում էին, որ էլ չեն վառելու իրենց թատիկները, ինչպես ասեցին իրենց խոսքի մեջ, էլ կիսա չի մնալու իրենց պարապմունքը, և ձմռան ամիսներին էլ են հաճախելու մանկապարտեզ, ինչպես նաև կարմիր ու թուշիկներով ու կարմիր ձեռքերով ներս են մտնելու մանկապարտեզ միայն դրսից, այլ ոչ թե այս ցուրտ միջանցքներից։ Շատ ուրախ ենք, որ այսօր մեր աչքով տեսնում ենք այդ համակարգի զետեղումը, և այսօրվանից սկսյալ այլևս որևէ պատճառ չկա, որ երեխեքը և ուսուցիչները և նաև ծնողները չդականան։ Աշխատենք, որ մանկապարտեզ Գյումրի գնացող երեխաներին նաև ընդգրկենք մեր մանկապարտեզ, որպեսզի ավելի մեծ մանկապարտեզ, ավելի սիրուն, նաև ունենանք դահլիճ, ինչպես նշեցին երեխաները, չունենք դահլիճ, միանշանակ ես համոզված եմ, որ նաև Սրբազանի աջակցությունը կլինի այդ հարցում, դահլիճ ունենալու, վերանորոգելու կամ վերականգնելու հետ կապված։ Դալիճ չունենալու պատճառով էլ բարերարներին ու հյուրերին մանկապարտեզի սաները փոքրիկ սենյակում ներկայացան իրենց տոնական երգու պարով, ստացան նաև Ամանորյա նվերներ։ Մոտ 1 տարի 3 ամիս գործող հիմնադրամի ուշադրության կենտրոնում Շիրակի մարզն է, այստեղ խնդիրները շատ են, սոցիալապես ավելի խոցելի է։ Առաջիկայում էլ արևային համակարգ կտեղադրվի Մարմաշեն գյուղում։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։ Շարունակում են 30 տարի տնակային անմխիթար պայմաններում գործունեություն ծավալելուց հետո Գյումրու ժող գործիքների պետական նվագախումբն առաջիկայում նոր ու հարմարավետ շենք կունենա։ Խնդրի մասին բազմից է բարձրաձայնվել, բայց միայն վերջերս հարցը կարգավորվեց։ Մարզի առաջնային լուծում պահանջող խնդիրների ցանկում համաֆինանսավորման հիմքով շուրջ 25 միլիոն դրամ կհատկացվի Գյումրու ժող գործիքների պետական նվագախմբի շենքի վերանորոգմանը։ Գումարի մնացած մասը խոստացել է լրացնել Օյունջյան բարեգործական հիմնադրամը, պատմում է Մարինե Դերբինյանը։ Օյունջյան բարեգործական հիմնադրամին ու Գյումրու ժող գործիքների պետական նվագախմբին միավորողն ընդհանուր հողատարածքն է, որի համար փոխադարձ պայմանավորվածություն արդեն ձեռք բերվել է։ Տարածքում հիմնադրամը մտադիր է համերգասրահ կառուցել, որի հիմնակարն արդեն դրված է, բայց շենքի շինաշխատանքներն այստեղ չեն սկսվի, քանի դեռ ժող գործիքների պետական նվագախմբը չի տեղափոխվել այլ բարեկարգ տարածք։ Նրանց պահանջը իրավացի էր, որ իրենք ուզում էին ունենալ շենք, որտեղ կարող էին իրենց գործունեությունը ծավալել, և նա շատ լավ համույթ է։ Դրա համար մենք դոկտոր Օյունջյանի հետ որոշեցինք հովանավորել իրենց և առաջարկեցինք, թե ինչով կարող ենք օգնել։ Նոր շենք գնելու և նվագախմբին նվիրելու համար Օյունջյան հիմնադրամն արդեն բանակցություններ սկսել էր, բայց իրադարձություններն այնպիսի ընթացք ստացան, որ Շիրակի մարզպետը որոշեց առաջարկել ոչ թե նոր շենք գնել, այլ հիմնանորոգել նախկին Վան առողջարանի շենքն ու հանձնել նվագախմբի։ Բանակցեցի ես շենք գնելու հարցում, սեպականատիրոջը հանդիպեցի, պայմանավորվեցինք գնելը, սակայն երբ որ իրողությունները փոխվեցին, պարոն Սարուխանյանը, մեր նոր մարզպետ, առաջարկեց ինքը շենք տրամադրել, և այդ գումարը մենք հատկացնենք իրենց վերանորոգելու համար։ Փոփոխություն պետք է անեն, որպեսզի հարմարեցեն նման փորձատեղի, մեր փորձատեղին համար, ու մենք կունենանք մշակութային շատ սիրուն օջախ,
որտեղ կարելի աշխարհի յուրաքանչյուրից մշակութային մարդ կա, բարձրաստիճան մարդ կա, մենք կարող ենք սիրով հրավել առանց ամաչելու։ Շենքի վերանորոգման նախագծային փաստաթղթերն արդեն պատվիրված են, գումարը փոխանցված։ Մնում է փոխանցել նաև վերանորոգման համար նախատեսված գումարը։ Սպասում եմ կառավարության որոշմանը շենքը տրամադրելու մասով, երբ տրամադրվեց, ես անմիջապես գումարը փոխանցեմ, որպես իրենք վերաշինությունը կատարեն։ Շենքի վիճակը նորմալ է, այնտեղ ճարահեռացման խնդիր ունի, այդ նախագիծը վարտարվել։ Ու լավ շենք է, իսկ կամ մշակութային տեղ է, այսինքն առանձին ոչ ոքի չես խանգարում, ոչ մեկի չի կարող ասել, դե այսօր փոքրս քնաձե կամ միջոցառում ունենք, դուք մեզի խանգարում եք։ Շատ սիրուն տեղ, շատ առանձին տեղ է, շատ մշակութային կոլորիտով տեղ է։ Բացի Օյունջան հիմնադրամից նվագախմբի շենքի վերանորոգման նպատակով մոտ 25 միլիոն դրամ էլ հատկացվել է պետական բյուջեից մարզի առաջնային խնդիրների լուծման ծրագրով։ Հավանաբար հույս կա, որ հաջորդ տարի արդեն ծմերը մենք կլինենք մեր նորակառույց շենքում, որը կլինի ավելի հարմարավետ, նաև կունենա համերգա սրահ փոքր չափի, մոտավոր 110-ից 130 հոգի, որտեղ կարողանանք մենք մեր գործունեությունը արդեն լիարժեք իրականացնել։ Եթե ամեն ինչը նախատեսվածի ընթանա, ապա գարնանն արդեն այստեղ կմեկնարկեն վերանորոգման աշխատանքները։ Իսկ մինչ այդ Գյումրու ժողկորցիքների պետական նվագախումբն իր փորձերը դեռ կշարունակի այս պայմաններում։ Նականաբար հարազատություն կա միանշանակ, որովհետև այստեղ արդեն նվագախումբը իր գործունեությունը իրականացնում է շուրջ 30 տարի եւ հարազատ վայր է դարձել, երևի անսովոր կլինի առանց ծրտի, առանց մերսելու փորձանելը։ Մարինե Տերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Գյումրու հայորդյաց տունն ամփոփել է 1988-ի աղետի 30-րդ տարելիցի կապակցությամբ մեկնարկած հիշատակի միջոցառումների շարքը։ Այն եզրափակվել է Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի լարային կազմի հայորդյաց տան երգչախմբի համատեղ համերգով, Մանվել Սարկավակ Սարգսյանի հեղինակած 1988 հիշողությունը տեսողություն է գրքի շնորհանդեսով եւ հայորդյաց տան քանդակի եւ նկարչության դասարանի սաների լույսն ու մութը խորագրով աշխատանքների ցուցանդեսով։ Պատմում է Արմենու Հիմինասյանը։ Սկզբում հայր մեր, այսինքն հոգու խորքից բխող աղոթք, հետո նոր խոսք։ Երբ նախնութը թթվում երբ ասում են մենք ապրեցինք նրանց գողան։ Ախր ես ոնց ապրեցի իմ հասակակից 16 տարեկանի փոխարեն, որ այսօր գուցե պիտի մեծ աստղագետ լիներ և կամ աղնված լինա Սարգսյան։ Ես ոնց ապրեցի իմ հասակակցի փոխարեն, եթե ինքը 4 ձմբակ պիտի ունենար, այն իր որդին էր, իսկ ես ընդհանրապես երկուսն ունեցավ։ Բայց ես, ինչպես նաև ձեզանից շատ շատերը, ապրեցինք հիշողությամբ, այդ թե հիշողությունը համեմատ մեծագույն սիրով նրանց հիշատակի առջև, և այդ սերը պիտի պտուղներ տար, պիտի ծլարձակես։ Այդ սերն իսկապես պտուղներ տվեց, ծլարձակեց եւ ամուր արմատներ ձգեց։ Մայր հողում մենք չապրեցինք, ուրիշի փոխարեն յուրաքանչյուրս մեր կյանքն ապրեցինք, միշտ վառ պահելով նհատակների հիշատակը եւ միայն լացու ողբով։ Միայն տխրությամբ չէ, որ կարողացանք հաղթել այդ մեծ ցավին ու վշտին, դիմացանք եւ վերելքվեցինք նաեւ մեր տոկունությամբ, ստեղծագործ ոգով եւ արարելու ու գեղեցիկը տեսնել գնահատելու մեր յուրատիպ ինքնությամբ։ Մահը մեր սեփականությունն է, քրիստոնեական մեկնաբանության այն վարձքն է մարդկային մեր մեղքի։ Սակայն այդ մեր սեփականության հանդեպ Աստված ժլատ չի գտնվել և մեզ մի այլ ավելի կարևոր գանձ է դրել՝ կյանքը։ Մահը մեզ հիշեցնում է կյանքի զորությունը։ Մենք այսօր ապրում ենք, վերապրում ենք, պիտի շարունակենք ապրել, պիտի շարունակենք մեր կյանքը արժևորել։
Միջոցառման հատվածներից երկրորդում պատմվեց Մանվել Սարգսակյան Սարգսյանի հեղինակած 1988 հիշողությունը տեսողություն է գրքի մասին։ Գիրքը ծնվել է 88-ի երկրաշարժի ականատեսների պատմությունների, այդ օրերին տեղական և միջազգային մամուլի հրապարակումների ուսումնասիրությունների, աշխարհի և հայ եկեղեցու օժանդակության ու շատ այլ կարևոր աղբյուրների վկայություններից։ Հիշողությունը տեսողություն է գիրքը, բացի հարգանքի տուրքից, նաև պատմական լուրջ աղբյուր է։ Եվ դա ավելի վատան ուղություն է կան աչքի ուղությունը։ Վերնագիրն իր մեջ կոչ և կարոզ է պարունակում, որի միջոցով ծանկանում եմ փոխանցել մեր պատգամն ու հորդորը, որն է երբեք չմորանալ, երբեք մորացության չմատնել երկրաշարժի աններ զոհերի հիշատակը։ Միևնույն ժամանակ միշտ հիշողության մեջ պահել, թե ինչ ավելի պետության հասան կորուստներն ու դժբախտությունները, որոնց հիմնական պատճառն անորակ շինություններն են և սիստեմատիկ բնույթ կրող կողոպուտը։ Հիշողությունը տեսողություն է գրքերը ընթերցողներին հանձնվեցին հենց Սարգսակյանի ստորագրությամբ, այնուհետ լույսն ու մութը գրքը խառնվեցին ցուցահանդեսի տեսքով։ Պատահաղացումը հայրենիքի տան քանդակ և նկարչության դասարանի մանկավար Արտուր Կոշտոյանին էր։ Իր բնույթով եզակի յուրատիպ այս ցուցադրության հեղինակները երեխաներ են, որոնց ծնողները 88-ին գուցե հենց իրենց հասակին են եղել։ Երեխաներ, ովքեր արվեստագետի ուղղությամբ սարսափելի տեսարաններին, որքան էլ տարօրինակ է, գույն երանգ ու կենթանություն էին հաղորդել։ Առաջարկեցի գունավոր մարդկանց նկարեն։ Հետո ապլիկացիայի եղանակով մենք վերջնական տեսքը ստացանք։ Կոշվիկը կոլաժ, կոլաժային էֆեկտ է, իրանք տարբեր շերտերը իրար վրա են կպցրած։ Ինչ-որ կեպ իրանք թողեցին դա, սև ու սպիտակ մասը ու գույներով եկան առաջ, այդ սև ու սպիտակ սուկը չվերցրեցին ու մնացին այդ դրա մեջ, այլ գույներով քայլեցին առաջ։ Որ ուշադիր լինեք, հիմնականում մարդիկ քայլում են, առաջ են գնում։ Լույսն ու մութը խորագրով ցուցահանդեսում Հայաստան 15 աշակերտ 40 աշխատանքեր ներկայացրել։ Արմենու Հիմինասյան, Կարապետ Առաքելյան, օրագից։ Գյումրու Ստիլ պատկերասրահում կայացել է նկարիչ Աշոտ Տաթևոսյանի «Արևամարտ» արտ նախագծի ցուցադրությունը։ Նկարչի ստեղծագործությունները մինչ այս ցուցադրվել են նաև Մոսկվայում։ Ցուցահանդեսին ներկայ են գտնվել արվեստագետներ ու մշակութային ոլորտի ներկայացուցիչներ։ Կիմա Եղշատյանն է ներկայացնում։ Հայաստանի և Ռուսաստանի նկարիչների ճարտարապետական միության անդամ է Աշոտ Տաթևոսյանը, ստեղծագործել է դեռ երիտասարդ տարիներից, բացի կտավներից նաև ճարտարապետական և մոնումենտալ աշխատանքների հեղինակ է։ Արևամարտ նախագծում ցուցադրված են նկարչի վրձնած դիմանկարները, որոնք ըստ իրեն պատահական են ծնվել առանց նախադրյալների։ Դիմանկարներում Աշոտի մտերիմներն են ընկերները, նրանց հեղինակը պատկերել է լուսավոր։ Ասում է, դիմանկարներում արևի գերակայությունն է առկա։ Միգուցե կկրկնվեմ, հաճախ հարցում են, հաճախ ասում եմ, իմ կարծիքով չկա վատ մարդ աշխարհում, բոլոր մարդիկ էլ լավն են ու յուրաքանչյուր ամենավատ մարդու մեջ կարելի է գտնել լավ գծեր և զարգացնել և փոխել նրան։ Ցուցահանդեսը դիտելու չես կարող շփոթել որևէ մեկի հետ, կարող է գունային առումով ակտիվ մի մասին հիշեցնել, ինչ-որ տեղ մի սայրան հիշեցնել, այստեղ ընդհանրապես յուրօրինակ, յուրահատուկ ինքնատիպ, որը հատուկ է մենակ Աշոտին։ Աշոտ Տաթևոսյանը ծնունդով գյումրեցի է, թեև փոքր հասակից տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն, այնուամենայնիվ կապը հարազատ քաղաքի հետ անխախտ է պահում։ Նկարիչն 88-ի աղետի օրը շտապել է Գյումրի հասնել, տպավորությունները հիշում է մինչ օրս։ Ես եղել եմ Գյումրիում, Լեննականում, երկրաշարժի օրը, երեկոյան մութ, մինչև հասա ժամը 10-ին, 10:30-ից հասա Լեննական, ու կասեմ, որ դա ինչ-որ մի երազի մեջ էլ մնաց իմ մեջ, կուզեմ, որ այդպես երազ էլ մնա ու իմ ես ցուցահանդեսի ցանկությունը, որ միգուցե բավական է լաց լինել, բավական է ուրիշ ձևով, բերեք արևով, լավով, բարությամբ հիշենք, կյանքը ստեղծվել է, կյանքը շարունակվում է։ Շատ ուրախացած եմ նրա արվեստով, որտեղ շատ հրաշալի ծրագիր է ներկայացել, պրոյեկտ է ներկայացել Արևամարտ և նկարել իր ընկերներին։ Եվ սա վերաբերում է բոլորիս, ինչի որովհետև բոլորս էլ արևամարտիկ ենք, առանց արևի կյանք չկա։ Շուրջ 35 աշխատանքում նկարիչը գունային տարբեր համադրումներով առանձնացրել է իր ընկերների հոգեվիճակը, կամ որ նույնն է, գունային մոտեցումներով տարբերակել է նրանց մարդկային էությունները։ Բոլորի մեջ հեղինակն արևից փոքր մասնիկ է տեսնում, իսկ ընդհանրապես Տաթևոսյանի աշխատանքներում վառ գունային համատեղումների շեշտադրումներ կան։ Կայացած նախագիծ է ու իր յուրահատուկ
նաև իրա կոնցեպցիայի մեջ մտնող կարևորագույն էլեմենտը կայանում է նաև նրանում, որտեղ այստեղ տեսնում ենք դիմանկարներ, որ ինքը հենց այդ դիմանկարներ նկարելուց առանձնացվում մարդկանց պորտրետներն է նկարել։ Արևամարտ նախագծի ցուցադրության զուգահեռ Աշոտ Տատևոսյանն այսօր վարպետաց դաս կանցկացնի Գյումրու Գեղարվեստի ակադեմիայում։ Գյումրիից բացի Արևամարտ արտնախագիծը կներկայացվի նաև Արցախում։ Կիմայեղշացյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Եվ ասում եք լուր, Երևանի Հանրապետության հրապարակում կայացել ամանորի համերգ ներկայացումը, որի ընթացքում հանդիսավոր կերպով վարվել են նոր գլխավոր տոնածարի լույսերը։ Ավանդույթի համաձայն տոնածարի լույսերը վարել է Երևանի քաղաքապետը։ Միջոցառման պայմանավորված հրապարակին հարակից մի քանի փողոցների երթևեկությունը դադարեցվել է։ Հիշեցնենք, որ նոր տոնածարը բերվել է Ռուսաստանից, լույսերի և խաղալիքների հետ միասին տոնածարն արժեցել է շուրջ 70 միլիոն դրամ։ Այսքան օրագիծ լրատվականի այս թողարկման համար, հետևեք նաև մարզաշխարհի նորություններին, կհանդիպենք։Շիրակի մարզի սամբոյի հավաքականն ավարտել է պաշտոնական մրցաշրջանը և Հայաստանի վաստակավոր մարզիչ Հայկ Ավետիսյանի գլխավորությամբ մեր առաջատար մեծահասակ երիտասարդ ու պատանի սամբիստները սկսել են նոր մրցաշրջանի նախապատրաստական փուլը։ Խոսելով մրցաշրջան 2018-ի արդյունքների մասին, Շիրակի մարզի սամբոյի հավաքականի ավագ մարզիչը նշեց, որ ածած տարվա համեմատ մեդալային ցուցանիշներն ավելի համեստ են դարձել միջազգային մրցակորգերում։ Միայն Գրիգոր Մխիթարյանն ապացուցեց իր բարձր կարգը, արծաթե մեդալ նվաճելով աշխարհի և բրոնզե մրցանակ Եվրոպայի մրցակորգերում։ Իդեպ Գրիգորը մեր մարզի միակ սամբիստն է, ով ընդգրկվել է Հայաստանի 21 առաջատար մարզիկների ցուցակում։ Մասնակցել ենք թե պատանի, թե երիտասարդ և թե մեծահասակների Եվրոպայի և աշխարհի առաջություններին։ Համեմատած 2017 թվականին մի քիչ մեր սպորտային արդյունքները պակասեց, նվազեց, այսինքն 17 թվին ունենք աշխարհի մեծահասակների չեմպիոն, մրցանակակիրներ 2018 թվականին, Գրիգոր Մխիթարյանը մեր փորձառու վաստակաշատ մարզիկը Եվրոպայում կրավեց 3-րդ մրցանակային տեղ, իսկ աշխարհում եզրափակիչում պարտվեց ռուս մարզիկին, կրավեց 2-րդ տեղը։ Ունենք Մաքսիմ Մանուկյան, որը անցյալ տարվա աշխարհի և Եվրոպայի մրցանակակիրներ, այս տարի Եվրոպային չկարողացավ մասնակցել վնասվածքի պատճառով, նույն վնասվածքը թույլ չտվեց աշխարհին լավ կոդեմարդելու համար, աշխարհը նույնպես լավ չստացվեց։ Հաջորդ մրցաշրջանում 3-4 երիտասարդ ցամբիցներ տեղափոխվելու են մեծահասակների մրցակորգ ու դրանից միայն կշայի մրցակցությունը մեծահասակ մարզիկների մեջ։ Յուրաքանչյուր քաշային կարգում արտավազն 2 համարժեք հնարավորությունների տեր ցամբիցներ կպայքարեն Հայաստանի առաջնությանը մասնակցելու համար։ Ավագ մարզիչը տալիս է երիտասարդ խոստում լալից ցամբիցների անուններ։ Ասեմ, որ 2018 թվին երիտասարդներում Արձում Ավետիսյանը 3-րդ տեղ է գրավել։ Ունենք հերանգային շատ լավ սպորտսմեններ, որոնք քաշ էին փոխել այս տարի, և Սերգե Պողոսյանը, Ֆելիքս Դանելյանը, Գևոր Գևորգյանը, որոնք հուսով են, որ 2019 թվականին ավելի լավ կմասնակցեն առաջերտին Հայաստանի առաջնություններին, հետանոր արդեն Եվրոպայի աշխարհ։ 2019 թվականին Բելարուսի մայրաքաղաք Մինսկում անցկացվելու են Եվրոպական 2-րդ խաղերը։ Առաջինը տեղի էր ունեցել Բաքվում և Հանրապետության ուժեղագույն մարզիկները հրաժարվել էին մասնակցությունից։ Հիմա իրավիճակը բարվոք և Սամբոյի 3 գյումրեցի մարզիկներից արդվազն մեկը հնարավորություն կունենա հայտավորվելու Հայաստանի պատվիրակության կազմում, ասում է Հայկ Ավետիսյանը։ 2019 թվականին Բելարուսիայի մայրաքաղաք Մինսկում կայանալու է Եվրոպական 2-րդ խաղերը, առաջինը գիտեք Բաքվում էր կայացել։ Եվ մենք ունենք 2 թեկնածու, ռեյտինգային ավելի ճիշտ 3 թեկնածու, և Գրիգոր Մխիթարյանը, և Մաքսիմ Մանուկյանը, և Գրիգոր Սահակյանը, որոնք ռեյտինգային հաշվարկից հետո պարզ կլինի, թե ով ռեյտինգային ցուցակում կլինի։ Իսկ առայժմ մարզասերները սպասումի մեջ են։ Գյումրեցի սամբիստ Գրիգոր Մխիթարյանը տեղ կունենա, թե ոչ Հայաստանի լավագույն մարզիկների տասնյակում։ Քվեարկության արդյունքները հայտի կդառնան այսօր ուշ երեկոյան։ Սամվել Աղանյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։